Բանակին քանի հատ զինվորների գլուխը կերան, ձևակերպեցին ինքնասպանություն։ Հիմա այդ զինվորների մարդու իրավունքների պաշտպանի բերը նշանակել է իր տեղակալ, որ քանի տարի է զինվորների գործերը Արգելի հորեղբայր, եկեք մի բան պայմանավորվենք, հա, հիմա մենք իրազեկման ակցիա ենք իրականացնում։ Ես խոստանում եմ, տարբերություն, բա բոլորս էլ Հայաստան Հանրապետության քաղաքացիներ ենք, բոլորին էլ ասում եք, որ ոտքի կանգնեն, բողոքեն, մեր իրավունքները պաշտպանվի, մեր սահմանները այսօր տեսնում եք ինչ խայտառակ վիճակատիրում, 40 կիլոմետր Թուրքը մտել է Սյունիք։ Դա դրա մասին չի, որ բազմակողմանի ցույց տակ, որ այս կառավարությունը չի աշխատում, չեն գործում, ոչ մի հիմնարար ձեռնարկություն, ոչ մարդու իրավունքներ ենք սկսել, մեկ օր ենք սկսել։ Հա, լավ եք արել, լավ եք արել, մենք գրանցելու ենք, չէ, բնականաբար, քանի որ այստեղ մենք գործընկերներով ենք, գաղափարակից ընկերներով ենք, խոստանում ենք չենք կանգնելու կոնկրետ մեկ տեղում, չենք կանգնելու մեկ օրակարգով եւ շարունակելու ենք այդ թվում ազգային ժողով այսօր խայտառակ վիճակատիրում։ Ազգային ժողովում նորից սողոսկել են անցյալի պարազիտները, սուրոսական անցագործները, այսօր անգամ քաղաքացու դիմում բողոքներին չեն պատասխանում։ Բացահայտ խայտառակ վիճակատիրում հանրապետությունում։ Եվ հետո էլ ժողովրդավարությունից են խոսում, մարդու իրավունքներից են խոսում, ապագայից են խոսում։ Բա ուրա որտեղ է մեր ապագան, ես չեմ հասկանում։ Դուք ճիշտ եք, համամիտ ենք ձեզ հետ, շնորհակալություն։ Սիրելի գործընկերներ, շնորհակալություն, որ այսօր եւս մասնակցում եք մեր նախաձեռնած շարժման աշխատանքներին։ Մենք այստեղից սկսում ենք իրազեկման ակցիաները Երևանի հիմնական բարձրագույն ուսումնական հաստատությունների մոտով շարժվելու ենք, բարձրախոսով ներկայացնելու ենք մեր օրակարգը եւ ավարտելու ենք նորից ինչպես երեք Հանրապետության հրապարակում շտաբ հավաքով։ Այսօր կլինեն արդեն նոր ելույթներ, նոր կոնկրետ խնդիրներ եւ երեկոյան ուրախ կլինենք ձեզ նորից տեսնել Հանրապետության հրապարակում, բայց հիմա մենք շարժվենք եւ հիմնականում ուսանողությանը ներկայացնենք թե տեղի ունենում առաջնագծում, ինչ խնդիրներ ունի հայկական պետականությունը եւ մենք ինչ օրակարգով ենք սկսել այս շարժումը։ Եվ հստակեցնեք պարոն Հովիկյան, որտեղից եք գնալու։ Հիմա ասեմ։ Ուրեմն մեր երթուղին մենք սկսում ենք Ճարտարապետության եւ շինարարության համալսարանի մոտից, շարժվում ենք դեպի գյուղինստիտուտ, ապա պետհամալսարանի
հայտնի Սև շենքը, հա, ավելի հայտնի, հետո բժշկական համալսարան, Աբովյան փողոցով իջնում ենք, հետո գնալու ենք, հասնելու ենք տնտեսագիտական համալսարանի մոտ, հայտնի ժող, որից հետո շարժվելու ենք դեպի Երևանի պետական համալսարան, հետո ֆիզիկական կուլտուրայի պետական համալսարան, հետո դեպի մանկավարժական համալսարան եւ արդեն դեպի հրապարակ։ Սիրելի ուսանողներ եւ սիրելի դասախոսներ, այ խոսքս իրենց եմ ուզում ուղղել։ Ես վստահ եմ, որ կլինեն փորձեր, երբ նաեւ բուհերի որոշ ղեկավարների կողմից կլինի հակնված ճնշում կամ փափուկ ուժի կիրառում, որ չմասնակցեք այս տիպի գործընթացներին։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դասախոսը շատ լուրջ առաքելություն ունի, ինչպես ուսուցիչը, այնպես էլ դասախոսը հենց իր սեփական օրինակով է դաստիարակում եւ կրթում ուսանողին։ Եվ այս պայմաններում դուք ուզում եմ հիշեք, որ գիտակից քաղաքացի եք, շատ բան գիտեք, ձեր իրավագիտակցությունը շատ բարձր է, եւ եթե փորձեք անհամարձակություն դրսեւորել եւ վախի նշումներով այս ամենակարևոր պահին հետ քաշվեք եւ նույնիսկ այնպես անեք, որ ուսանողները կամ դուք ինքներդ չգաք տեր կանեք այս երկրին, դուք ուղղակի որպես գիտակից մարդիկ ուզում եմ ինքներդ հետևություն անեք։ Մենք էլ կհիշենք, որ մեր դասախոսները համարձակություն չդրսևորեցին։ Ուզում եմ հիշեցնել, որ այս շարժումը վերկուսակցական շարժում է։ Սա նաև ուզում եմ կոչ անել ընդդիմադիրներին։ Մենք ձեզ մրցակից չենք։ Խնդրում եմ խանդի կամ այլ գործընթացների մեջ չներգրավել։ Մի խանգարեք, եթե դուք իրական ընդդիմադիր եք եւ իրոք ուզում եք, որ այս երկիրը ծաղկի եւ եթե իշխանություն ապազգային գիծ է բռնել, ապա հեռանա, մենք ձեզ չենք խանգարելու։ Ինչպես ասում են սայլապանս կառապանիդ վնաս չէ։ Եվ այս առումով մենք աշխատելու ենք չանդրադառնալ նաեւ ընդդիմադիր ուժերի կողմից եկող խայթոցներին, որովհետեւ մենք ձեզ չենք համարում մրցակից։ Մեր խնդիրն է միամուր կերպով բոլորով հավաքվենք այս գաղափարի շուրջ եւ ազգակործան ծրագիրը խափանենք։ Կոչս ուզում եմ նաև ուղղել իշխանության այն ներկայացուցիչներին, ովքեր իրոք հայրենասեր են։ Ես վստահ եմ, իրենց մեջ կլինեն մարդիկ, ովքեր այսօր այդ իշխանության մեջ են, դեռևս հավատալով, որ իշխանությունը ազգակործան ծրագիր չի իրականացնում։ Մտածում են մեր ձախորդությունները ինչ-որ միստիկ բաներից են գալիս։ Իրենց էլ կոչ եմ անում այն թեզերը, որը մեր շարժումը առաջ է քաշում, այդ թեզերը իրենք էլ առաջ տանեն։ Մենք վատ բան չենք ասում ենք առաջնագիծը զինեք։ Հիմա եթե իրոք դուք հայրենասեր եք, գնացեք մտեք տեղակալ ես մտի ղեկավարիդ մոտ, ղեկավար ես, գնա պնդի քո վերադասին։ Ասեք ժողովուրդ, զինեք առաջնագիծը։ Եթե այսօր թշնամին եկել է մեր սահման, մուտք է գործում, մենք զոհերի մասին ամեն օր տեղեկություն ենք ստանում։ Մենք չենք տեսնում մոբիլիզացիա այսօր։ Մենք չենք տեսնում աշխարհազորին զինելու որևէ գործընթաց։ Եվ սա մեզ անհանգստացնում է, ինչ է նոր սցենար է մշակվում, այսինքն առանց թղթի ստորագրության նորից տարածքներ զիջելով, պարտվելով, այսպես հետ քաշվենք։ Դրա համար իշխանության ներկայացուցիչներ, այս թեզերը առաջ տարեք։ Տեսեք, մենք հիմա Նիկոլ Փաշինյան հրաժարականի մասին չենք խոսում։ Մենք դա համարում ենք այստեղ երկրորդական հարց, որովհետև մենք վստահ ենք, երբ որ ազգ այս գաղափարի շուրջ հավաքվեց, այն մարդիկ, ովքեր որ ազգային ծրագրի կողմ չեն եւ ապազգային գիծ են տանում, դուրս են թռչելու եւ ժողովուրդը մի ամուր համախմբվեց, ես վստահ եմ, որ ժողովուրդն է թելադրելու իր կամքը։ Սիրելի ուսանողներ, մենք եկել ենք այստեղ, մենք գիտենք դուք եք մեր ապագան, դուք եք վաղը կերտելու, մենք ունենք պատասխանատվություն ձեզ նորմալ երկիր փոխանցելու եւ այսօր ուզում ենք տեր կանգնենք մեր երկրին եւ եթե դուք էլ այդ պատասխանատվությունը ձեր վրա վերցնեք եւ գաք, ես վստահ եմ մենք միասին սարեր շուռ կտանք։ Պարոն Զորաբյան, իշխանական թևից շարժմանը մեղադրում են խուճապ, անկայունության տարածելու մեջ, բացի այդ ՔՊ-ից պատգամավորներ կան, որոնք նշում են, թե երևակայական փաստաթղթի կետերի մասին եք ուզում հրապարակել, որը գոյություն չունի։ Ինչ կասեք այս հայտարարությունների վերաբերյալ։ Խուճապը նախ մենք կետերը նշեցինք, փաստաթուղթ հրապարակելը մեր պահանջներից մեկն է։ Հետո խուճապը, տեսեք, խուճապը պոզով պոչով է լինում, մենք այս իշխանության անգործությունից ենք խուճապի մեջ։
Այսօր մենք տեսնում ենք ադրբեջանցիների լկտի պահվածքը մեր զինվորների նկատմամբ։ Մենք ասում ենք զինեք ինչու, որովհետև տեսեք, կարդում ենք, լսում ենք, ասում են մեր զինվորը ադրբեջանցի զինվորի գլխակ է դրել, մտել փամփուշտ է գողացել, եկել կրակել։ Այսինքն նշանակում է մեր զինվորը փամփուշտի խնդիր ունի։ Եվ այս պայմաններում մենք տեսնում ենք նաև որ աշխարհազոր պետք է ձևավորվեր, չի ձևավորվել։ Հիմա խոճապը ո՞րն է։ Այսինքն երբ որ դու մարդուն կոչ ես անում, ասում ես ստափվիր, թշնամին եկել է, ուզում է ներս գալ։ Մենք այդ թշնամուն ճանաչում ենք, ժողովուրդ ջան։ Եկեք ճիշտը խոսենք, մենք պատմություն գիտենք, լավ պատմություն էլ չէ, մենք ինքներս զգացել ենք այս թշնամու շունչը։ Մենք տեսել ենք, չէ, ինչ վայրագություններ են արել։ Լավ, այսքանից հետո հիմա զգուշության, արթնության կոչ չանենք, ինչ անենք։ Տեսեք, այս պայն եկել ասում են, ինչ ենք ասում ենք այդ փաստաթուղթը չստորագրեք, այդ հակահայկական ծրագիրը մի իրագործեք, ինչ միջանցքի կամ ճանապարհի մասին կարելի է խոսել, եթե այսօր գերիներ կան Ադրբեջանում եւ այսօր Հայաստանի քաղաքացու անվտանգության հարցը լուծված չէ։ Մենք սրա մասին ենք խոսում։ Բնական է, մեզ իշխանությունն էլ կմեղադրի, նաև որոշ ընդդիմության ուժեր կմեղադրեն։ Մենք մեր ծրագիրը մեկն է։ Նամակով դիմեցիք թե կառավարությանը, թե նախագահին, թե ազգային ժողովին, որևէ արտական կազմակերպության կա, պատասխանի բացահայտման վերաբերյալ նման ձևակերպումներ։ Այդքան լավատես չենք, միգուցե 30 օրյա ժամկետում քննարկեն, պատասխանը կտան արդեն երբ որ բանը բանից անցած կլինի։ Հանդիպեցին խորհրդարանական ընդդիմադիր ուժերը, ինչ պայմանավորվածություն ձեռք բերվեց։ Չէ, հանդիպումներ չենք ունեցել մենք։ Ուսում Արտվիկ Մինասյանին մոտեցան ձեզ։ Դա հանդիպում չի նախ եւ առաջ, եթե որևիցե խնդիր ունեն, որ ուզում են քննարկեն եւ խոսեն, կարող են նստել եւ խոսել ու պայմանավորել, բայց մի քանի կարևոր հանգամանք։ Առաջինը, մենք չենք ասում, որ այդ փաստաթուղթը, որ ուզում եք ստորագրեք, բերեք հանրայնացրեք։ Իրենք ասում են, որ կա փաստաթուղթ, որ սեղանի վրա դրված է եւ պատրաստ են ստորագրեն։ Դա ինչ փաստաթուղթ է։ Եթե խոսքը սահմանազատման եւ սահմանանշման մասին է, դրա հիմքը ո՞րն է։ Ադրբեջանի Հանրապետությունը ինքը ընդունում է, որ շարժվում է 1918 թվականի քարտեզներով։ Այդ ժամանակ ոչ Նախիջևանը, ոչ Արցախը չի եղել Ադրբեջանի տարածքում։ Այսօր երբ որ կառավարության ղեկավարը հայկական գյուղերին տալիս է ադրբեջանական անուն եւ նահանջում է մեր զորքը Բարսագույն Գերագույն հրամանատարի հրամանով եւ մենք տալիս ենք զոհեր, խոսքը սրա մասին է։ Խոսքը նրա մասին է, որ երկրի անվտանգությունը, երկրի սահմանները վտանգի են մատնված։ Խոսքը նրա մասին է, որ երկրում տնտեսությունը չի աշխատում։ Խոսքը նրա մասին է, որ քաղաքական ղեկավարությունը իր տեղում չէ։ Մենք սա ենք պահանջում, մենք ուզում ենք ունենալ նորմալ երկիր, որտեղ եւ ապահովված է անվտանգությունը, եւ տնտեսական անվտանգությունը, եւ անձնական անվտանգությունը, եւ սահմանների անվտանգությունը։ Էլի նորից պետք է թուրքը գա կեսգիշերվան Գուրգեն Մարգարյանի նման մեր զինվորին կացնով գլխատի Եվրոպայի կենտրոնում, էդ եք ուզում։ Դեռ չեք հասկացել, թե թուրքը ով է։ Նրանք ովքեր որ ասում են խուճապի եք մատնում ժողովրդին, եղել են Գորիս Սիսիան ճանապարհին, եղել են Սիսիան Երևան ճանապարհին։ Իրենք ինչից են տեղյակ։ Իրենց սենյակների 4 պատերից։ Այդ ժամանակ թող չխոսեն։ Պատգամավորի գործը միայն նստել եւ բարբաջելը չէ։ Պատգամավորի գործը գնալ եւ ծանոթանալ իր ժողովրդի խնդիրներով։ Ժողովուրդը իրենց տվել է քվե։ Ինչ են անում։ Մենք մի բան էլ ներողություն։ Տեսեք, մենք սևեր, սպիտակներ, չգիտեմ, տարբեր բաժանումներին դեմ ենք։ Մենք ուզում ենք, որ այս հարթակը, սա, այստեղ այս հարթակն էլ սեփականատերեր չունի։ Այս հարթակը յուրացման հարթակ չի։ Այս հարթակը յուրաքանչյուր քաղաքացու հարթակն է։ Այսինքն մենք կոչ ենք անում նաև բոլոր ուժերին, բոլոր անհատներին, երգիչներին, դերասաններին, վարորդներին, գրողներին, ցանկացած ոլորտի եւ բնակավարի մասնագետներին կամ մարդկանց հասարակ քաղաքացուն կոչ ենք անում, որպեսզի իրենք միանան այս հարթակին։ Սա իրենց հարթակն է։ Երբ որ մենք միասին եղանք, երբ որ մեզ չպարակտեցին, Ժորջան, եկեք մի հատ պատկերացեք, մի նավի մեջ ենք, հիմա նավը ծակված է։ Ինչ պետք է անենք, իրար կոտորենք։ Եկեք մի հատ առաջ այս նավը փրկենք, այդ
ջրի դիմացը առնենք, հետո նոր նստեք կուսակցություններով ասեք որոդ եք լավը, որոդ եք վատը։ Այս բանին մեր օրակարգը սա է։ Եկեք միասին այս նավը փրկենք, այսքան բան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Երևանի ճարտարապետաշին հայրական պետական համալսարանի սիրելի ուսանողներ և դասախոսներ, պրոֆեսորադասախոսական կազմ։ Մեր շարժումը այսօր նոյեմբերի 23-ին սկսում է իրազեկման ակցիաներ, ներկայացնելով մեր հիմնական օրակարգը և ձեզ հրավիրելով երեկոյան ժամը 17:00-ին, ժամը 5-ին Հանրապետության հրապարակ, մասնակցեք շարժմանը, մասնակցեք և տեր կանգնեք մեր երկրին։ Ուսանողությունը յուրաքանչյուր երկրի ամենաակտիվ հատվածն է։ Ուսանողությունից է կախված, թե ինչպիսին է լինելու պետության ապագան, պետության ճակատագիրը։ Սիրելի ուսանողներ, ժամը 5-ին Երևանի Հանրապետության հրապարակում հենց ձեզանից է կախված լինելու, թե ինչքան մարդ կհավաքվի այնտեղ և ինչպիսի պահանջ, ինչպիսի օրակարգ կլինի։ Պատրաստ եք արդյոք Թուրքին տալ մեր երկրի տարածքները։ Եթե պատրաստ չեք, ուրեմն ժամը 5-ին եկեք Հանրապետության հրապարակ։ Վստահաբար այս համալսարանում կան ուսանողներ, ովքեր եկել են Սյունիքի մարզից։ Պատրաստ եք արդյոք Սյունիքի մարզով թույլ տալ, որպեսզի Թուրքը անարգել հենց Թուրքիայի ոստիկանության ուղեկցության շրջի Սյունիքի մարզով։ Պատրաստ եք արդյոք Սյունիքում միջանցք տալ թշնամուն։ Եթե պատրաստ չեք, եկեք Երևանի Հանրապետության հրապարակ այսօր ժամը 17:00-ին։ Պատրաստ եք արդյոք հանդուրժել, որպեսզի հայ զինվորը չունենա այնքան զենք, որ կարողանա պատշաճ կերպով կռվել թշնամու հարձակումների դեմ։ Եթե պատրաստ չեք, ապա եկեք Հանրապետության հրապարակ այսօր ժամը 17:00-ին։ Եկեք և միասին քայլենք դեպի հաղթանակ։ Շտկենք մեր մեջքը, ոտքի ելեք, սիրելի ուսանողներ, սիրելի դասախոսներ, դուք, որ անցել եք ամենատարբեր դժվարությունների միջով, ձեզանից շատերը հենց 1988 թվականի Արցախյան շարժման հիմքերում են։ Դուք ևս մասնակցեք ազատագրական շարժմանը և կանգնեք հայկական պետականության հիմքերում, այն պետականության, որը շտկելու է իր մեջքը և շարժվելու է դեպի նոր հաղթանակներ։ Սիրելի ուսանողներ, հիմա ձեզ մոտ էլ կարող է հարցեր առաջանան, լավ, այս մարդիկ ինչ են ուզում։ Բնական է, մենք էլ ձեր տարիքում ենք եղել և շատ հարցերի վերաբերյալ ունեցել ենք լրիվ այլ վերաբերմունք։ Ձեր օրվա կենցաղային կամ ուսումնական խնդիրները ձեզ համար առաջնային են։ Բայց ամենակարևոր բանը, որ դուք ունեք, այդ էներգիան է, անսպառ էներգիան, և եթե դուք այդ էներգիան ճիշտ օգտագործեք և մեծահասակներին պարտադրեք, որպեսզի ձեր ապագան իրոք ապահովեն, ես կարծում եմ մենք շատ ավելի մեծ հաջողություն կունենանք։
Դուք մեր ապագան եք եւ դուք էլ պետք է տեր կանգնեք այս երկրին։ Մենք ձեզ կոչ ենք անում համարձակություն դրսևորել։ Գոնե ձեր դասախոսներին հարցեր ուղղեք։ Տրամաբանական հարցեր։ Լավ, ինչու է սա այսպես, կամ ինչու է սա այնպես։ Մենք ձեզ կոչ ենք անում այսօր ձեր ծնողներին, ձեր ընկերներին, չափած ընկերներին տեղեկացնել այսօր 17:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում շտաբ հավաքի մասին։ Շնորհակալություն։ Սիրելի ուսանողներ, այսօր որ մենք ունենք պետություն, դա արդյունքն է նրա, որ 88 թվին ուսանողությունը իր ձայնը բարձրացրեց վճռական եւ տեր կանգնեց այդ շարժմանը։ Դրանից հետո ամեն սերունդ ասել է, որ մենք ավելի լավն ենք, քան հաջորդ եկող սերունդը, բայց պատմությունը հակառակն է ցույց տվել։ Թե 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ, թե վերջի պատերազմի ժամանակ մեր ուսանողների սխրանքներով։ Այսօր եկել է օրը, որպեսզի դուք ցույց տաք, որ դուք ոչ մի նախորդ սերունդից պակաս չեք, իսկ ցույց տալ համար գործ եք անում։ Մենք ձեզ կոչ ենք անում, որպեսզի դուք այսօր ասեք ձեր խոսքը։ Սիրելի ուսանողներ, հարգարժան ուսուցիչներ, որևէ մեկիս համար գաղտնիք չէ, որ մեր ազգային բոլոր խնդիրները արդյունքն են տգիտության, թերուսության եւ յուրաքանչյուրիս խնդիրն է ուսուցիչներիս։ Սաներին հանձնել ոչ միայն գիտելիք, այլ նաև բարոյակրթություն, որի առանցքն է ազգային արժեքները։ Ազգային արժեքների շուրջ ենք համախմբվել հայերս միշտ, եւ այդ արժեքներն են, որ մեզ 5000-ամյա պատմություն են շնորհել։ Սիրելի ուսանողներ, երբ ուզում ես տեսնել որևէ ազգի ապագա, նայում ես նրա երիտասարդությանը։ Եվ ես նայելով մեր ուսանողությանը, մեր երիտասարդությանը, վստահ եմ, որ մենք ունենք հրաշք ապագա, լուսավոր ապագա։ Խնդրում եմ, տեր կանգնեք այդ լուսավոր ապագային։ 17:00-ին հավաքվեք Հանրապետության հրապարակում եւ ձեր ձայնը բարձրացրեք հանուն արդարության, հանուն արդար պայքարի։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ուսանողներ, դասախոսներ, մենք հիմա շարժվում ենք, եւ սիրելի լրագրողներ, մենք հիմա շարժվում ենք դեպի Երևանի մյուս պետական բուհեր, վստահ ենք, որ օրվա ընթացքում մեզ կմիանան բազմաթիվ ուսանողներ եւ դասախոսներ։ Հիմա շարժվենք դեպի գյուղատնտեսական համալսարան։
Հայաստանի գյուղատնտեսական համալսարանի սիրելի ուսանողներ եւ դասախոսներ, միացեք ազատ agrական շարժմանը եւ տեր կանգնեք հայոց պետականությանը։ Մենք տարածքներ չունենք թշնամուն տալու։ Մենք միջանցք չունենք թշնամուն տալու։ Մենք պահանջում ենք, որպեսզի Հայաստանի կառավարությունը հրապարակի այն փաստաթղթերը, այն պայմանավորվածությունները, այն բանակցությունները, որոնք վարվում են թշնամու հետ։ Ադրբեջանը թշնամի է։ Որքան էլ մեզ փորձեն համոզել, թե Ադրբեջանի հետ խաղաղության դարաշրջան է սկսվում, Ադրբեջանը իր շարունակական գործողություններով ապացուցում է, որ Ադրբեջանը թշնամի է։ Մենք պահանջում ենք եւ մենք կանխելու ենք սահմանագծման եւ սահմանազատման հակահայկական ծրագիրը։ Հայաստանի վարչապետը եթե շարունակաբար պնդում է, թե դա հակահայկական չէ, ապա թող հրապարակի այդ փաստաթղթերը։ Մենք չենք հանդուրժելու, որ փաստաթուղթ ստորագրելուց հետո միայն ինչ-որ բան հրապարակվի։ Մենք թույլ չենք տա, որպեսզի նոր նոյեմբերի 9-ը մենք տեսնենք։ Չի լինելու։ Սիրելի ուսանողներ, Հայաստանի գյուղատնտեսությունը այս իշխանության ապաշնոր քաղաքականության եւ աշխատանքի հետևանքով ծնկի է գալիս։ Վաղը դուք եք լինելու դրա առաջին այսպես կոչված պտուղները խաղողները։ Դուք եք ստիպված լինելու վերականգնել ոչնչացված գյուղատնտեսությունը։ Թշնամուն տարածքներ նվիրելով Հայաստանի իշխանությունը ծնկի է բերում նաև մեր գյուղատնտեսությունը։ Ոտքի կանգնեք եւ այսօր ժամը 17:00-ին, այսինքն երեկոյան 5-ին,
միացեք շտապ հավաքին, որը տեղի է ունենալու Հանրապետության հրապարակում։ Այս ակցիան ապակցական է։ Այս ակցիան չի սպասարկում որևէ կուսակցության շահեր։ Այս ակցիան ապաքաղաքական է եւ բացառապես ազգային։ Մենք խնդիր ունենք կանխել թշնամուն հայկական նոր տարածքներ նվիրելը։ Ձեր ակտիվությունից է կախված, թե ինչքան շուտ մենք կհասնենք մեր նպատակների իրագործմանը։ Հարգելի դասախոսներ, մի խանգարեք ուսանողներին մասնակցել մեր շարժմանը, դուք եւս մասնակցեք։ Ձեզանից շատերը կանգնած են դեռևս 1988 թվականից սկսված ազգային ազատագրական շարժման հիմքերում։ Հիշեք ձեր անցած փառավոր ուղին եւ մի դարձեք որևէ մեկի համար գործիք։ Մենք տարածքներ չունենք թշնամուն տալու։ Տեր կանգնեք ձեր անկախությանը եւ ինքնասիրությանը։ Տեր կանգնեք հայոց պետականությանը։ Ուսանողների հետ այսօր ժամը 17:00-ին, երեկոյան ժամը 5-ին մասնակցեք մեր շարժման նախաձեռնած շտապ հավաքին Հանրապետության հրապարակում։ Մենք ապաքաղաքական նախաձեռնություն ենք։ Մենք չենք սպասարկում որևէ քաղաքական ուժի շահեր։ Մենք ազգային շարժում ենք։ Այս շարժմանը մասնակցող յուրաքանչյուր կուսակցություն վայր է դնում իր կուսակցական դրոշը եւ մտնում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության դրոշի տակ։ Դուք եւս մասնակցեք եւ տեր կանգնեք հայոց պետականությանը։ Եղեք հայկական հզոր պետության երաշխավորը։ Ոչ ոք, ոչ մի արտաքին երկիր, որևէ այլ պետություն չի կարող լինել հայոց պետականության երաշխավոր մեզանից, ձեզանից, մեր հայ ազգից բացի։ Տեր կանգնեք հայոց պետականությանը։ Իսկ որպեսզի մենք կարողանանք հասնել հաջողության, մեզ պետք է ամբողջ հայ ազգի, Հայաստանի ամբողջ բնակչության միասնականությունը։ Սա միասնության երթ է, սա ազգային համախմբում է։ Միացեք Հանրապետության հրապարակում այսօր ժամը 5-ին նախաձեռնվող շարժմանը, շտապ հավաքին։ Ձեզանից է կախված, թե ինչպիսին կլինի մեր ապագան։ Սիրելի ուսանողներ, դուք լավ գիտեք, թե ինչ է նշանակում տոլերանտ բառը։ Հաճախ եք երևի լսել, որ ասում են պետք է տոլերանտ լինել։ Տոլերանտ բառը նշանակում է հանդուրժողականություն։ Երբ որ մարդը տոլերանտ է, ապա նա հանդուրժում է որևէ գործընթացի, որևէ մարդկանց խմբի։ Եվ մեզ բոլոր տեղերից սովորեցնում են տոլերանդություն։ Հիմա տոլերանտ բառը բժշկագիտության մեջ նկարագրում է այն իրավիճակը, երբ մարդու օրգանիզմը անկարող է պայքարել հիվանդության դեմ։ Բժշկագիտության մեջ լրիվ տոլերանդությունը դա մարդու մահն է։ Հիմա եթե մենք հանդուրժողականություն ենք ցուցաբերում մեր վրա եկող այս արհավիրքների նկատմամբ եւ նույնիսկ շարժումներ չենք կատարում, թեկուզ ինքնապահպանման բնազդի։ Այսինքն տաք արևի տակ կանգնած ենք։ Չենք մտածում, որ վաղը կարող է ադրբեջանցի զինվորները այստեղ գտնվեն։ Մեր ապագայի հետ կապված արդեն թունելի մեջ լույսներ չենք տեսնում։ Եվ եթե կրկին անհանդուրժողական հանդուրժում ենք այս գործընթացը, ապա սա հանգեցնելու է ընդհանրապես ազգային կործանման։ Ես ինքս իմ 4 երեխաներին սովորեցնում եմ դիմադրություն ցույց տալ բացասական եւ նաեւ իրանցից հզոր ցանկացած գործընթացի դեմ։ Երեխան այո պետք է կարողանա ասի ոչ, եթե մի բանը վատն է եւ մի բանը նույնիսկ իրենից ուժեղ է։
ուսանողը, չափած քաղաքացին այդ գործընթացները ավելի լավ է հասկանում, ավելի լավ է վերլուծում։ Ինչու ենք եկել ձեր մոտ, ինչու ենք հիմա կոչ անում ձեզ, ձեր ամենածաղկուն տարիներն են, դուք հիմա մտածում եք սիրահարվածության մասին, ձեր ուսման մասին, մենք ուզում ենք, որ դուք անհոգ ապրեք, հավատացեք, բայց այսօր անհոգ ապրելու շանս չունենք, էլ համաճարակ, էլ պատերազմ, կրկին պատերազմի վտանգ, ժողովուրդ ջան, չեք զգում, որ մեր կյանքը փոխվել է դեպի վատը։ Հիմա եթե մենք միասին ոչ չասենք այս ազգակործան ծրագրին, այդ վատը շարունակվելու է։ Սա է պատճառը, որ մենք հիմա եկել ենք այստեղ եւ ձեզ խնդրում ենք, որպեսզի դուք ձեր չափած գործընկերների, ձեր չափած ընկերների հետ միանաք այս շարժմանը եւ ոչ ասեք ազգակործման ծրագրին։ Մեզ է միացել նաև դասախոս, ես փոխանցեմ։ Հարգելի բարեկամներ, ուսանողներ, գոլեգա դասախոսներ, 13-14-րդ տարին է աշխատում եմ այստեղ, դուք ինձ ճանաչում եք։ Մինչև նախանցյալ տարի 4 տարի եղել եմ զամդեկան եւ իմ հիմնական սկզբունքն է եղել ցանկացած ոլորտում, երբ որ ես երկրորդ տեղն եմ գրավում կամ այն աշխատանքները, որ ես կատարել եմ, ես գտնեմ, որ դա պարտություն էր։ Ես այս բողում ճանաչում եմ հարյուրավոր ազնիվ մարդկանց, ազնիվ մարդիկ, որոնք կրթում դաստիարակում են ուսանողներին։ Ես ինքս ամբողջ օրը միացել եմ այս շարժմանը, սկզբից մինչև վերջին, եղել եմ նրանց հետ եւ ես որ դասավանդում եմ միջազգային տնտեսական հարաբերություններ վերջի 13 տարի այս բուհում, դրանից առաջ 10 տարի Եվրոպական ակադեմիայում, ես գտնում եմ, որ այո, այսօր հարկավոր է ոտքի կանգնել։ Այո, այսօր միայն կանգնելով տակտեղ ժպտալով, տակուկ անկյուններում, դիվանու վրա չենք կարող առաջ գնալ։ Ուզում ենք մենք ապրել ծնկաչոք, թե պիտի կանգնած պայքարենք։ Ես միանում եմ այս շարժմանը եւ ձեզ էլ խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ, վաղը ուշ կլինի։ Այս շարժումը ղեկավարում են ազնիվ մարդիկ, այս շարժումը ղեկավարում են մարդիկ, ում տղան զոհվել է, Կարին Տոնոյանի մասն է խոսքը, մարդիկ, ում տղան այսօր բանակում ծառայում էր, Արսեն Գրիգորյանի մասն է խոսքը, մարդիկ, որոնք ասում են, ոչ, մենք չենք ուզում այս համակերպել, ձեզ եմ հարց տալիս բոլորին, միթե խրամատից առաջինը դուրս եկող զինվորը հայրենիք ավելի քիչ է սիրում։ Ես միանում եմ այդ շարժմանը եւ կոչ եմ անում ձեզ։ Սիրելի ուսանողներ, քույրեր, եղբայրներ, դիմում եմ ձեզ որպես ձեզնից մեկը։ Ես միացել եմ այս շարժմանը մի պարզ պատճառով։ Սա ապաքաղաքական, վերքաղաքական շարժում է։ Այս շարժման նպատակը շատ հստակ եւ պարզ է։ Պաշտպանել մեր ինքնիշխան պետությունը, պաշտպանել մեր պետության սուվերեն տարածքները։ Այս պայքարը գոյության պայքար է։ Գիտեք, երբ երիտասարդ էի, երբ դպրոցական էի, ուսանող էի, պատմության էջերը ուսումնասիրելիս, հատկապես 1915 թվականի, միշտ զարմանում էի, ոնց էր պատահել, որ մեր պապերը ցեղասպանվել են։ Հիմա հասկանում եմ ինչպես է պատահել։ Երբ 20 կիլոմետր, 30 կիլոմետր հեռու գրավում են մեր սուվերեն պետության տարածքը, մենք այստեղ գտնվում ենք հանգիստ վիճակում։ Հենց այդպես է տեղի ունեցել ցեղասպանությունը։ Կոչ եմ անում այսօր 17:00-ին հավաքվել Հանրապետության հրապարակում։ Ի պաշտպանություն սահմանում կանգնած մեր եղբայրների, ի պաշտպանություն
Լավ մնացեք, հաջողություն ձեզ, սպասում ենք ձեզ։ Աղջիկներ, դուք էլ։ Եղեք մեր կողքին և օգնեք մեզ ձեր ներկայությամբ։ Ձեզնից է կախված հայոց պետականության ապագան։ Ձեզնից է կախված, թե ինչպիսին է լինելու Հայաստանը 1 տարի հետո, 5 տարի հետո կամ 50 տարի հետո։ Բայց դա կախված է նրանից, թե ինչպիսին կլինենք մենք այսօր։ Եկեք Հանրապետության հրապարակ, մասնակցեք ազգային համախմբման ազատագրական շարժմանը, մասնակցեք և տեր կանգնեք հայոց պետականությանը, տեր կանգնեք Սյունիքին, տեր կանգնեք Արցախին, մենք տարածքներ չունենք թշնամուն տալու։ Սիրելի ուսանողներ և դասախոսներ, դուք ունեք բավականաչափ խելք և խելամտություն լավը վատից տարբերելու համար, անձնական շահն ու պետական շահը տարբերելու համար, սա շարժում է մեր ազգային շահերի համար, այս շարժումը չի սպասարկում որևէ քաղաքական ուժի, այս շարժումը փորձելու են վարկաբեկել, բայց դուք իմացեք, որ այս շարժումը ազգային շարժում է։ Դուք կարող եք միանալ և տեր կանգնել հայոց պետականությանը, տեր կանգնել մեր տարածքներին և մեր անկախությանը։ Միացեք այսօր ժամը 17:00-ին Հանրապետության հրապարակում։
Սիրելի հայրենադիստներ, սիրելի ուսանողներ, Երևանի պետական համալսարանի շատ ֆակուլտետների սիրելի ուսանողներ, Սև շենքի սիրելի ուսանողներ և դասախոսներ, մենք գիտենք, որ դուք հոգու խորքում մեր կողքին եք, եթե անգամ ֆիզիկապես չեք մասնակցում, եղեք ավելի համարձակ, եղեք ավելի ուժեղ, կանգնեք մեր կողքին և օգնեք մեզ ձեր ներկայությամբ և մասնակցությամբ։ Այսօր ժամը 17:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում մենք բոլորս մեկ հիմնական օրակարգ ունենք։ Մենք կանխելու ենք սահմանադրական և սահմանազատման հակահայկական ծրագիրը։ Մենք կառավարությունից պահանջում ենք հրապարակել բոլոր այն գաղտնի պայմանավորվածությունները, որոնք քննարկվում և ձեռք են բերվում թշնամու հետ։ Մենք գիտենք, որ դուք ունեք բավականին չափ խելք և խելամտություն, որպեսզի այդ ամենը լավ հասկանաք, թե ինչ է կատարվում մեր թիկունքում, ձեր թիկունքում, բոլորիս թիկունքում, ինչպես են խաբում բոլորիս, ինչպես են կեղծ լայվերով և կեղծ սմերով, ինչպես են փորձում մեզ խաբել, թույլ չենք տա, թշնամին նոր տարածքներ չի կարող ստանալ։ Սիրելի ուսանողներ և դասախոսներ, հենց ձեզանից է կախված, թե ինչպիսին կլինի մեր պետությունը։ Նստելով լսարաններում և դժգոհելով այսօրվա վիճակից ոչինչ չեք փոխի։ Վեր կացեք և մասնակցեք ազատագրական շարժմանը։ Սա ազգային համախմբում է, սա ազգային համախմբման շարժում է։ Սա որևէ կուսակցության շահերը չի սպասարկում։ Սա ազգային համախմբման շարժում է։ Այստեղ ներկա բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները վայր են դրել իրենց կուսակցական դրոշները և մտել են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դրոշի տակ։ Դուք ևս մասնակցեք այս շարժմանը։ Սա ապաքաղաքական և ապակուսակցական շարժում է։ Այս շարժումը չի սպասարկում որևէ կուսակցության շահ։ Այս շարժումը չի սպասարկում որևէ երրորդ երկրի շահ։ Այս շարժման միակ հովանավորը Հայաստանի Հանրապետությունն է, հայ ժողովուրդը, հայկական պետականությունը։ Սիրելի ուսանողներ և դասախոսներ, սիրելի դասախոսներ, ձեզանից շատերը հենց Արցախյան շարժման հիմքերում են կանգնած։ Ձեզանից շատերը դեռևս 1988 թվականից բռունցք են բարձրացրել հանուն մեր պետության։ Հիմա եկել է ժամանակը ևս մեկ ազատագրական շարժում իրականացնելու և հասնելու հաղթանակի։ Մենք գնալու ենք մինչև հաղթանակ, չկասկածեք։ Այստեղ կանգնած մարդկանցից որևէ մեկը ճանապարհի կեսից կանգնող չէ։ Մենք գնալու ենք մինչև հաղթանակ։ Մենք քայլելու ենք մինչև վերջ։ Մենք պայքարելու ենք մինչև վերջ։ Դուք ևս պայքարեք մինչև վերջ։ Սիրելի ուսանողներ և դասախոսներ, պատմության ֆակուլտետում սովորող սիրելի ուսանողներ, դուք շատ լավ գիտեք, թե ինչ է տեղի ունեցել 100 տարի առաջ, երբ մենք լռությամբ թույլ տվեցինք, որպեսզի մեր երկիրը նվիրաբերվի թշնամուն։ Դուք լավ գիտեք, թե 1921 թվականին ինչպես մեր թիկունքում Արցախը, Նախիջևանը և մեր մյուս տարածքները նվիրվեցին թշնամուն։
Նախագահի արտադուր համաձայնության արդյունքում ստեղծվեց ամենատարածությունը։ Դուք այդ ամենը մեզնից լավ գիտեք։ Եկել է ժամանակը, որպեսզի մենք ոչ թե նստենք եւ ամաչենք մեր նախկինների թույլ տված սխալների համար, այլ մենք ինքներս հպարտանանք այսօրվա մեր արածներով, որպեսզի ձեր երեխաները եւ ձեր թոռները ուրախանան ձեր արածներով, ոչ թե նրանք էլ ամաչեն ձեր լռության համար։ Ուրեմն ոտքի կանգնեք, եկեք Հանրապետության հրապարակ, միացեք ազատագրական շարժմանը, որը ազգային համախմբման շարժում է, եկեք եւ թույլ մի տվեք, որպեսզի մեր երկիրը նվիրվի թշնամուն, թույլ մի տվեք, որպեսզի գործարք լինի թշնամու հետ, պահանջեք, որպեսզի հրապարակվեն բոլոր այն պայմանավորվածությունները եւ փաստաթղթերը եւ բոլոր այն քննարկումները, որոնք արվում են թշնամու հետ։ Ձեզանից է կախված, թե ինչպիսին կլինի Հայաստանը 5 տարի հետո, անկախ եւ ուժեղ պետություն, թե թուրքական վիլայետ, անկախ եւ ուժեղ պետություն, թե այլ երկրի զինված ուժերի կողմից մեր անվտանգությունը պահպանող կիսապետություն։ Ձեզանից է կախված, դժվարելու եւ օտար երկրներին մեղադրելու փոխարեն ոտքի կանգնեք, մասնակցեք ազատագրական շարժմանը եւ ուժեղացրեք մեր պետությունը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի դասախոսներ, մի խանգարեք ուսանողներին մասնակցելու ազգային համախմբման շարժմանը։ Դուք եւս մասնակցեք եւ ձեր օրինակով ուսանողներին ավելի ոգևորեք։ Ուսանողությունը մեր երկրի ամենաակտիվ եւ ամենաուժեղ հատվածն է։ Եթե ուսանողությունը ակտիվ կարողանում է տեր կանգնել պետականությանը։ Սիրելի ուսանողներ, բնական է, որ ձեր տարիքում գտնվող անձանց հետաքրքրությունների շրջանակը լրիվ այլ է։ Ես ինքս ուսանող եղել եմ եւ ինքս ուսանող լինելով 78 թվականի 80-ականների վերջինս, 90-ականների սկզբին մեր մանկությունը ավելի շուտ ավարտվեց եւ սկսեց այս պատերազմական գործողությունները, տուն տարիները եւ այլն։ Դուք հիմա բնական է սիրում եք անհոգ կյանքը, դա բնական է ձեր տարիքի համար։ Մենք էլ ենք ուզում, որ դուք բայց եկել ենք ձեզ մոտ, որովհետեւ վտանգված է մեր բոլորիս ապագան։ Իսկ դուք էներգիայով լի կարող եք պարտադրել մեծահասակներին, ովքեր որոշում են կայացնում մեր ապագայի համար, որպեսզի իրենք ձեր շահերը հաշվի առնելով որոշում կայացնեն։ Այսօր ցավոք մեր երկրի ճակատագիրը դրված է գերտերությունների սեղանին, քննարկվում է այդ հարցը մեր թշնամի պետությունների հետ եւ մեր պետությունը այդ սեղանի շուրջ տեղ չունի, որովհետև իշխանության ներկայացուցիչները պարտվածի հոգեբանությամբ են բանակցում։ Իսկ սա չի կարող Հայաստանի համար լավ արդյունք ապահովել։ Ժողովուրդը պետք է իր անհամաձայնությունը հայտնի հակահայկական ծրագրի դեմ։ Սիրելի ուսանողներ, դուրս եկեք մասնակցեք այս շարժմանը։ Այսօր Հանրապետության հրապարակում 17:00-ին միացեք ձեր չափահաս ընկերների հետ։ Միացեք եւ տեր եղեք։ Մեծահասակներն են պարտավոր ապահովել ձեր անվտանգությունը, բայց այդ մեծահասակները այսօր ձեր կարիքը ունեն, ձեր էներգիայի, ձեր մղման կարիքը ունեն, այնպես որ խնդրում ենք ձեզ անտարբեր չգտնվել, միացեք։ Սիրելի ուսանողներ,
Սիրելի ապագա պատմաբաններ, մի լռեք, անտարբեր մի մնացեք։ Այսօր հայոց պատմություն ենք փորձում կերտել առանց հայերի մասնակցության։ Եթե դուք համաձայն չեք, որ վաղը անգործ մնաք, եթե դուք համաձայն չեք, որ վաղը եթե հայոց պատմությունը լինի գրելու, օտար երկրներում գրեք, դուրս եկեք եւ պայքարեք։ Այս ֆակուլտետը բազմաթիվ հերոսներ է ծնել։ Այս ֆակուլտետի ուսանողները երբեք հայոց պատմության հանդեպ անտարբեր չեն եղել։ Մի մեղանչեք այն հերոսների առջև, ովքեր իրենց կյանքն են զոհել հանուն նրա, որ դուք այսօր գալիս եք դասի։ Դուրս եկեք, միացեք, որպեսզի վաղը, երբ մտնեք Վահագն Թումասյանի սենյակ, Վահագն Թումասյանի անվան սենյակ, այնտեղ ասելիք ունենաք, որպեսզի վաղը կարողանաք նայել Վահագն Թումասյանի նկարներին եւ առանց խղճի խայթի ասեք, որ այսօր մեզնից հասանելիքը մենք արել ենք։ Այսօր ժամը 17:00-ին դուրս եկեք Հանրապետության հրապարակ։ Հայոց պատմությունը կերտելու ենք մենք ինքներս։ Հայոց պատմությունը կերտելու են հայերը։ Արթնացիր հայ, արթնացիր հայ ուսանող։ Առանց քեզ այսօր մեր պատմությունն են պրծում։ Դուրս արի փողոց։ Սիրելի ուսանողներ, մենք չենք խաթարում ձեր դասապրոցեսը, մենք ձեզ կոչ չենք անում դասադուլի։ Սիրելի ուսանողներ, մենք այստեղ երկար չենք մնա, բայց շարունակում ենք ձեզ կոչ անել, հաշվի առնել այն վտանգավոր պրոցեսները, որոնք տեղի են ունենում մեր երկրում և երկրի շուրջ, որպեսզի ևս մեկ նոր նոյեմբերի 9 տեղի չունենա, որպեսզի պատմության ֆակուլտետի նոր ուսանողներ չզոհվեն, որպեսզի ձեզ չխաբեն կրկին։ Այսօր նոյեմբերի 23-ին ժամը 17:00-ին հավաքվեք Հանրապետության հրապարակում և ազգային համախմբումով մասնակցեք ազատագրական շարժմանը։ Եկեք և ձեր խոսքը ասեք, որքան շատ լինենք, այնքան շուտ կհասնենք հաջողության։ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը բազմաթիվ հերոսներ է տվել բոլոր պատերազմներում։ 44-օրյա պատերազմին ևս մասնակցել են պատմության ֆակուլտետի բազմաթիվ ուսանողներ։ Հանուն այն ուսանողների, ովքեր գնացին հայրենիքի համար և զոհվեցին, հանուն այն ուսանողների մասնակցեք ազատագրական շարժմանը։ Սիրելի ուսանողներ, դուք կարող եք ավելին, քան ձեզ թվում է։ Ձեզանից է կախված, ձեր ակտիվությունից է կախված Հայաստանի ապագան։ Վաղը դուք եք վերցնելու Հայաստանի իշխանության ղեկը։ Ինչպիսի իշխանություն եք վերցնելու ձեզ վրա։ Ավերակներ, թե ուժեղ պետություն։ Եթե ուզում եք ավերակներ, ապա թույլ տվեք, որ շարունակվի այն, ինչ այսօր կա։ Եթե ուզում եք
Ազգային համախմբման շարժում է։ Այս շարժման հետևում կանգնած չեն կոնկրետ կուսակցություններ կամ քաղաքական ուժեր։ Այս շարժման հետևում կանգնած չեն կոնկրետ երրորդ երկրներ։ Սա հայերի շարժում է։ Սա հայկական համախմբման շարժում է։ Այստեղ բոլոր կուսակցությունները հայկական Այսօր ժամը 17 դրոյին մասնակցեք Հանրապետության հրապարակում կազմակերպվող շտաբ հավաքին և արտահայտեք ձեր դիրքորոշումը։ Մենք կանխելու ենք սահմանագծման և սահմանազատման հակահայկական ծրագիրը։ Մենք պահանջում ենք, որպեսզի կառավարությունը հրապարակի բոլոր այն փաստաթղթերը և բոլոր այն քննարկումները, որոնք տարվում են թշնամու են։ Ադրբեջանը թշնամի է։ Ադրբեջանի ճանապարհ անցնող։ Ադրբեջանը ամեն օր հայ զինվորների է սպանում։ Ադրբեջանը չի կարող լինել խաղաղության դարաշրջանի գործընկեր։ Նա դա չի ցանկանում։ Չխաբենք ինքներս մեզ։ Թույլ չտանք, որ մեզ խաբեն իրենց գործարքներով։ Բժշկական համալսարանի սիրելի ուսանողներ և դասախոսներ, ձեզանից շատերը 44-օրյա պատերազմի ժամանակ մեկնեցին և Արցախում իրենց մասնագիտական պարտքը կատարեցին։ Ձեզանից շատերը փորձեցին փրկել թշնամու կրակից վիրավորված հայ զինվորների կյանքը։ Ձեզանից շատերը տեսան, թե ինչպես մեզ 44 օր շարունակ խաբեցին։ Հիմա ևս խաբում ենք։ Թույլ մի տվեք խաբվել երկրորդ անգամ։ Սիրելի ուսանողներ և դասախոսներ, մենք թույլ չենք տա, որպեսզի Սյունիքի մարզից Միջանցք տրամադրվի թշնամուն։ Մեզ խաբում են ասելով, թե դա ճանապարհ է։ Ճանապարհ կլինի այն դեպքում, երբ որևէ մեկը մեր երկրի տարածքով անցնելիս նրան չուղեկցի որևէ այլ երկրի զինված ուժ։ Երբ Թուրքին պիտի ուղեկցեն ռուսները կամ թուրքերը մեր երկրի տարածքում, ապա դա չի կարող ճանապարհ լինել։ Դա միջանցք է, որը Հայաստանի պետականության համար կործանարար է։ Պատրաստ են արդյոք մեր հայրենակիցները թույլ չենք տալու։ Մենք ճանապարհի կեսից կանգնող չենք։ Եթե դուք մտահոգություն ունեք, թե մենք եկել ենք 1-2 միտինգով, 1-2 ակցիայով ավարտելու, ապա այդպես չէ։ Մենք ճանապարհի կեսից չենք կանգնելու։ Մենք պայքարելու ենք մինչև հաղթանակ։ Մենք պայքարելու ենք մինչև հաղթանակ։ Միացեք մեզ, բժշկական համալսարանի սիրելի ուսանողներ և դասախոսներ, միացեք մեզ այսօր ժամը 17:00-ին Հանրապետության հրապարակում, միացեք և որպես ուժեղ ուսանողներ, որպես ակտիվ ուսանողներ, մասնակցեք և տեր կանգնեք մեր պետականությանը, թույլ մի տվեք, որպեսզի մեր տարածքները նվիրվեն թշնամուն։ Ձեզանից շատերի եղբայրները այսօր ծառայում են բանակում։ Նրանք չեն ստանում անհրաժեշտ քանակության զենք, որպեսզի թշնամու սադրանքին պատասխանեն նույն կերպ, սատկացնեն թշնամուն, ու որպեսզի կարողանան էլի ձեզնից է կախված։ Սիրելի հայրենակիցներ, մեզ միացել են ուսանողներ, հուսով եմ նաև այն ուսանողներ, ովքեր լսեցին և միգուցե կայծ ծագեց իրենց սրտերում, այսօր երեկոյան կմիանան մեզ, ես հիմա փոխանցեմ խոսափողը մեր համարձակ ուսանողով։
ու ցանկանում եմ ասել, որ պետք է գիտակցեք, որ այս պահին ամենակարևորը համախմբվելն է, լինել միասնական, քանի որ սա ծայրագույն իրավիճակ է եւ այս պահին կամ մենք կարող ենք ստեղծել նոր սկիզբ մեր հայոց պատմության համար, կամ դնել դրա վերջակետը մեր անտարբերությամբ։ Խնդրում եմ համախմբվել, հասկանալ, որ սա ավելի կարևոր իրավիճակ չի կարող լինել, քան այս պահը։ Պետք է լինենք իրականության մեջ այստեղ համախմբված, քան թե լինել վիրտուալ աշխարհում, գրել ինչ-որ բան, դա օգուտ չի տալիս։ Պետք է համախմբվել։ Խնդրում եմ, ձեր ամեն օրը սկսեք մտածելով, թե ինչ եք անում հայրենիքի համար։ Ես սովորում եմ Երևանի պետական համալսարանում 3-րդ կուրս, կոչ եմ անում բոլոր ուսանողներին, կուրսեցիներից համախմբվել եւ գալ հանրապետության հրապարակ, որպեսզի կարողանեն մի լավ բան անել մեր հայրենիքի համար եւ ցույց տալ, որպեսզի ավարտի հայոց պատմությունը։ Նաև կոչ ենք անում հայ կանանց եւ աղջիկներին միացեք շարժմանը, հայ կնոջ կերպարը միշտ իր առանձնահատուկ տեղն է ունեցել, հայ կինը ոչ միայն օջախը պահող թեժացնողն է, այլ նաև իր տղամարդուն, ամուսնուն, երեխաներին արիություն ներշնչողը, կանանց եւ աղջիկներին կոչ ենք անում միանալ ձեր ամուսիններին, եղբայրներին, հորդորել միանալ շարժմանը։ Մենք շնորհակալություն ենք հայտնում այն ուսանողներին, այն համարձակ ուսանողներին, ովքեր արդեն միացան մեզ եւ հայտարարեցին, որ գալու են մեզ հետ մինչև հաղթանակ։ Մենք շնորհակալություն ենք հայտնում այն դասախոսներին, ովքեր այս պահին իրենց ուսանողներին կոչ են անում լինել ակտիվ եւ միանալ ազգային համախմբման շարժմանը, ազատագրական շարժմանը։ Մենք շնորհակալություն ենք հայտնում մեր այն հայրենակիցներին, ովքեր այս պահին անցնում են փողոցով եւ հոգու խորքում արդեն որոշել են մասնակցել ազատագրական շարժմանը։ Մենք միասին կարող ենք ամեն ինչ։ Մենք մեր ազգային միասնությամբ կհասնենք մեր երկրի փրկությանը։ Մենք թույլ չենք տա։ Մենք չենք թողնի մեր երկրից տարածքներ նվիրվեն թշնամուն։ Եվ հենց ձեզնից է կախված, թե ինչպիսին կլինի ձեր երկիրը, մեր երկիրը 5 տարի հետո։ Միացեք ազգային համախմբման շարժմանը, միացեք ազատագրական շարժմանը։ Բժշկական համալսարանի սիրելի ուսանողներ եւ դասախոսներ, մենք ձեզ դասադուլի կոչ չենք անում, լավ հասկանալով, որ մեր երկիրը տանում են կործանման, մենք ձեզ կոչ չենք անում դասի չնստել, մենք ձեզ կոչ ենք անում դասերից հետո մասնակցել ազատագրական շարժմանը։ Այսօր ձեր լավ մասնագետ լինելուց է կախված, թե վաղը ինչպիսին կլինի Հայաստանը ձեր գլխավորությամբ։ Դուք եք վաղը իշխելու Հայաստանում։ Այսօր մասնակցեք ազատագրական շարժմանը, փրկեք մեր երկիրը, որպեսզի վաղը դուք ոչ թե ավերակներ կառավարեք, այլ ուժեղ Հայաստան։ Ձեզանից է կախված, թե ինչպիսին կլինի Հայաստանը վաղը։ Ձեզանից է կախված, թե արդյոք մենք միջանցք տրամադրենք թշնամուն, թե չէ։ Միջանցքը կործանարար է լինելու մեր երկրի համար։ Ձեզ խաբում են ասել
ասելով, թե դա ընդամենը ճանապարհ է։ Ձեզ խաբում են, որպեսզի դուք ոտքի չկանգնեք։ Ոտքի կանգնեք եւ տեր կանգնեք հայոց պետականությանը։ Տեր կանգնեք ձեր երեխաներին, որովհետեւ ուժեղ Հայաստանի դեպքում միայն ձեր երեխաները կլինեն ապահով։ Սիրելի ուսանողներ, մենք շարունակում ենք մեր շարժումը եւ մենք ճանապարհի կեսից կանգնող ենք։ Դուք եղեք կանգնի առեք, հաստատվեք մինչև հաղթանակ։ Մենք միասին կարող ենք հասնել